Շնորհակալություն հրավերի համար։ Նախ իհարկե, քանի որ մտնում է վերջին զանգը եւ մեր դպրոցականները անգամ այս վերջին իրադարձություններին ցույց տվեցին, որ իրենք էլ են քաղաքականացած, իրենք էլ կարող են դիրքորոշում ունենալ, ուզում եմ բոլորին եւ ընդ որում աշակերտների հետ անպայման ուսուցիչներին շնորհավորել այդ վերջին զանգի կապակցությամբ եւ նշել, որ մեր ուսուցիչների դասարակության արդյունքն էլ նաեւ այն է, որ մեր դպրոցներում կան ազատ մտածող մարդիկ, կան դիրքորոշում ունեցողներ, կան դիրքորոշումը նաեւ ինչ որտեղ լինի մանկական, ոչ այնքան հիմնավոր եւ զգացմունքային, բայց ես գտնում եմ, որ դիրքորոշում ունենալը ամենաճիշտ ճանապարհն է ճշմարտության հասնելու համար։ Այս տեսանկյունից ինձ մոտ հստակ դիրքորոշում է ձևավորվել, որ երևի կոռուպցիայի դեմ պայքարը ամենա, ասես, հիմնավոր ընկալել է կրթության եւ գիտության մեր նախարարը եւ սկսել է այդ կոռուպցիայի դեմ պայքարը դպրոցների հարթակով։ Այսինքն կոռուպցիայի մնացած ոլորտները եւ մնացած նախարարները, որոնք թվում է պետք է ավելի գործուն զբաղվեին դրանով, նրանք լրում են կամ առաջարկում են ինչ-որ տեսական գաղափարներ, ինչպես արդարադրության նախարարը, որ առաջարկեց հակակոռուպցիոն լրացուցիչ մարմին ձևավորել։ Ես օրինակ դիտում եմ, որ դա սխալ ճանապարհ է, որովհետեւ լրացուցիչ մարմինը դարձյալ հեռացնելու է մեզ կոռուպցիայի դեմ իրական պայքարից։ Հուսով եմ, որ Արայք Քարությունյանը դա ինքնաբուխ այսպես արել է եւ առաջին պահի ազդեցությամբ, գուցե այդ հեղափոխական ալիքի ազդեցությամբ, բայց պետք է այդ երևույթները, այսպես ասել, վերել սառը տրամաբանության դաշտ եւ հասկանալ, որ կոռուպցիան դպրոցներում չէ, որ հիմնականում կենտրոնացած է։ Անշուշտ դպրոցներում մենք ունենք խնդիրներ եւ դրամահավաքների եւ գնահատականների եւ կադրերի նշանակման հետ, բայց դրանք համեմատած այսպես մնացյալ խնդիրների եւ մնացյալ դրամայականների հետ, որոնք ծառացած են հանրապետությունում, կարելի է ասել, գտնվում են երկրորդ եւ երրորդ պլանում։ Բացերյանից ուզում եմ ասել, որ այսօր չափազանց վտանգավոր է ուսուցիչների դերին ասեմ, իսկ ես ակնհայտորեն տեսնում եմ, որ մեր ուսուցիչների մի զգալի զանգվածը, ինքս ծնող եմ եւ տեսնում եմ, արդեն իրեն զգում է կարծես պատերազմական թատերաբեմում, նրանք վախեցած են ամեն ինչից, եւ քանի որ մեր ուսուցիչները եկեք անկեղծ լինենք, ի սկզբանե ամենա, կարելի ասել, խեղճ, այո, եւ ամենախեղճ խառն են եղել, խեղճ են եղել եւ սոցիալապես, եւ դիրքով, քանի որ այն հիմնարկը, որտեղ մարդկանց վճարում են 60-ից 80 հազար դրամ, իդեպ կան ուսուցիչներ, որոնք աշխատում են թերբեռնվածության դա ընդհանրապես աշխատավարձի իջնում է մինչեւ 30,000-ի, այդպիսի մարդիկ սովորաբար միշտ իրենց զգում են որպես խոտ զավակները երկրի։ Նման մարդկանց անընդհատ թիրախավոր է, անընդհատ պիտակավոր է եւ պահել այսպես անհանգստության բաղնապի է բախի մեջ, կարող է հանգեցնել ընդհանրապես կրթական համակարգի փլուզման։ Ես հասկանում եմ, բոլորը այսպես միանգամից ուզում են գտնել մեղավորների, եւ իսկապես իրոք դպրոցներ կան, որոնք իրենց չեն դրսեւորել այնպես, ինչպես պետք է մանկավարժական հիմնարկները դրսեւորեն, խառնվել են ընտրությունների, բայց անկեղծ ասած դա հիմնականում չի առնչվել դրամահավաքի վեր։ Ես նշեմ, մինչև գալը ուսումնասիրեցի նաև արտերկրի խոշոր դպրոցների փորձը, որում մասնավորն է այդ դպրոցների փորձը, եւ պետական եւ մասնավոր։ Մեծ Բրիտանիայում, Ֆրանսիայում ամենտեղ ծնողները, իհարկե կամավորության հիմքով, կարող են մասնակցություն ունենալ դպրոցի վերաշինմանը։ Եվ ինքս էլ որպես ծնող ասում, որ ենթադրում տղայիս դպրոցում մենք ինքներս կանոնին առանց որևէ դրդանքների եւ առանց որևէ այսպես խմորումների մասնակցել ենք եւ պատուհանների փոխելուն, եթե անհրաժեշտ եղել գույքին, այսինքն դպրոցը դա այնտեղն է, որտեղ մեր երեխաներն են մեծանում, եւ ամեն դրամահավաք չէ, որ պայմանավորված է այսպես կոռուպցիոն նկատառումներով։ Ճիշտ է, ուզում եմ փաստել, որ վերջերս կրթության նախարարը ինքը ասաց, որ իր խոսքը գուցե սխալ է ընկալվում եւ ինքը դեմ չէ այսպես որոշակի գումարներ հավաքելու, կարծես 5-10,000 դրամի մասին ներ խոսում, որովհետեւ դա օգնում է եւ դպրոցին կամ ինչ-որ միջոցառումներ կազմակերպելուն։ Անհետեթե գիտեք, որ ես շատ դպրոցներ գիտեմ, որոնք անգամ հրաժարվել էին ընդհանուր լուսանկարի համար գումար հավաքելու, որովհետեւ վախեցել էին, որ դա կարող է դիտարկվել որպես կոռուպցիա։ Ես նա ինքս ցեցի ասել, որ դա ընդհանրապես ոչ մի կապ չունի կոռուպցիայի հետ։ Էլ չեմ ասում վերջի զանգի հետ կապված միջոցառումները։ Ընդ որում, ասեմ, մեծ շքեղություններ դժվար է ասել, որ տեղի են ունենում։
ուստի եկեք այդ կարգախոսը սիրո հեղափոխությամբ, սիրեցեք ես միմյանս, տեղափոխեն կրթության ոլորտ, եւ ամենից առաջ ոչ միայն սիրենք, այլև հարգենք ուսուցիչին, բացահայտենք այն ուսուցիչներին, այն բնօրեններին, այդ խնդրում իստեմ վճռական փոփոխությունների կարիք կա, ոչ թե գնալ ենթադրենք ինչ-որ ծնողի զանգով, անշուք ծնողի զանգերը պետք է կարևոր լինեն, բայց պետք է նկատի առնել, որ ծնողներն էլ են դեր տարբեր լինում, մարդկանց մոտիվացիան այսքան ժամանակվա ընթացքում թշնամանք է կուտակում, այսինքն պետք է իրական ահազանգը տարբերել նաև շինձու ահազանգից, ապա քաղաքականացնենք և ամենակարևորը հարգենք մեր ուսուցիչներին, որովհետև նրանք մեր երեխաներին և ընդհանրապես մեր ազգին կրթողներն են, նրանց հեղինակությունը պետք է բարձր լինի։